Ինչ դժվարություն ասես, չի տեսել Կոլյա պապն իր կյանքի 93 տարիների ընթացքում։ Դեռևս մանուկ հասակից զգացել է կյանքի բոլոր դժվարությունները, բայց սովորել է դիմակայել դրանց ուժը տալ անգամ թնդանոթների պայթյունների տակ։ Հայրենական մեծ պատերազմի մասնակից է։ 18 տարեկանում, երբ նրան բանակ էին տանում, չէր էլ պատկերացնում, որ առանց նույնիսկ զինվորական համազգեստ հագնելու միանգամից կռվի դաշտ է մտնելու։ Գնացի 41 թվի գնացի բանակ, դելա խաղ էր, մտամ թե կադրովի գնացի, դարան հասերին լիտվիա, դելա վագոնի չվերեկած կարին նսկվեց։ Եսկի զենք էր ստացել ինքոր, շատ վագոնի չվեր չեր եկել, զենք էր նարի չեզ վեր սկեցին միրոնք առաջ գնալը, ընդով արդեն շատ ինք լավը, իսկ սկզբիս շաղվա ժողորդ էր էլի։ Կոլյա պապը պատմում է, որ միայն մեկ տարի ոտքով առաջ են շարժվել ու ոտքի տակ տվել մի քանի պետություն, դրանից հետո գերի է ընկել ու մի քանի տարի անցկացրել գերության մեջ, հենց այդ ժամանակ էլ ծանոթացել է իր լավագույն ընկերոջ Լևոն Բեջանյանի հետ, ու թեև Լևոնի հետ ոչ մի լուսանկար չունի, սակայն ընկերոջ կերպարը վառ է իր սրտում ու հուշերում։ Շատ ուժեղ տղա է, շատ, ասեմ, գնացինք դերի նեմեցում, ես բռնոտ ես, նրան էլ էր բռնել, ես տարան բանտային չարդուրմի շնարին, ընդի ծանոթեց էլ նրան, ոնց էին չարդանում, հետո երջումն է մեջ, երջում ենք ետ պախանք, ատել արինք, այկանք, որ նրան արդեն հիվանդ է, ստամոխշից հիվանդ էլ, նրան ու արգեց են տուն ինչ տարան թազա բանակ, ուտեն ես ունացյալեմ է չոսլովակյան, արդեն կարիվի վերջացավ։ Կոլյա պապի հարսը պատմում է, որ պատերազմից հետո մինչ Լևոն Բեջանյանի մահը նրանց ընկերությունը շարունակվել է ու նրանք դարձել են ավելին, քան պարզապես ընկերներ։ Իսկ իր աղբորդ անցեց, ես 30 տարի այս տանն եմ, տես մոտիկ չել են, ինչքան այդ Լևանի հետ, քանի որ ասմա ընգորը ճանաչում են նեղ տեղը, նա հիվանդ այլ է, ինքը իր հացը տվել է նրան, նրա պապիրոզը ինքը ծխել, թե հենցով ապրել է, նրան առողջացրել է, հետո այդ Լևանը արդեն այլ իր աղբորդ անցից բետար սրան հարգեր, 30 տարի մի օր չկար, բանը մի նշանավոր օր չկար, որ մենք չգնանք Էյանստուն, ինքը գալտեր միրտուն, դե հենց աղբեր են տարվել։ Կոլյա պապն ամեն օր հիշում է կռվի տարիները, ընտանիքի անդամներին հաճախ է պատմում կռվի իր ընկերների այդ տարիների ընթացքում կրած իր դժվարությունների մասին, ու չնայած իր դժվարին կյանքին նա ուրախ մարդ է։ Պապիկը մեր տան հոգին է, մեր կենսախնդությունն է, մեր ուրախությունն է, մենք իրանով ապրում ենք։ Կոլյա պապը միայն մեկ որդի ունի, 4 թոռ ու 5 ծոր։ Նա իրեն բախտավոր մարդ է համարում ու հպարտանում է իր զավակներով։ Հիմա պապի միակ երազանքը փոքր թոռան ամուսնացնելն է։ Երկու բուժուր հարս ունենք, մին էտա ամեն դեկիրովական ազատի, մին դրկարով այս մի երկորով բերի ենք, մի պայ հարսնել եսա։ Հարսը հպարտությամբ խոստովանում է, որ իրենց ընտանիքի ապրուստի մեծ մասը Կոլյա պապի աշխատանքի արդյունքն է, չնայած իր պատկառելի տարիքին նա անգործ նստել չի կարողանում։ Առողջ մարդ շատ, աշխատում է, կովեր ապահում, որ ես ռոպե ինձ մի քան մենք կարաչենք բերել, ինքը տարել է պարածացրել բերել, մենք մեր թորներին, իրածորներին, այդ կովերին կաթում ենք պահում, ամեն աշխատանքն էլ անում է, բաղճայա, ջրելա, փրելա, ինչ որ լավ ինքն անում։ Աշխատանքից երբեք չի հոգնում, այժմ միայն երիտասարդությանն էլ խորհուրդ է տալիս աշխատանքից չխուսափել ու հավատը վաղվա օրվա հանդեպ չկորցնել։ Հմիկ բա երիտասարդությունը աչքա բացա, մեր սրովը մեր իմ բանալը գիտեինք ոչ, բայց գնացինք դժանքով, բայց վերջը լավն էր, դե իմ ցանկությունն է, որ այդ պետքին ես որ գնացել եմ, ես դաստավիտով եմ ծայել, իսկ մի երիտասարդությունը թո ուրախ է տեղեր եմ մանկա, ուրախ, իսկ մենք դժվար բանով ենք գնացել։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։